ինչ որ միջանցքում խնդիր ա եղել, այդ պահն է, որ ես այստեղ հարցազրույց էի տալիս։ Բայց այդ ընթացքը արդեն այդ ընդհանրապես խոչընդոտ չի, ցանկացել ա ինչ որ ուղղորդություն միջանցքում, այդ տեղամասի կենտրոնում ոչ մի բան։ Հետո արդեն ես հարցազրույցից հետո գնացել եմ, արդեն ասել եմ, որ չի կարելի նման բան, իրենք է հասկացել են, գնացել են։ Էլ ուրիշ ոչ մի խոչընդոտ։ Միայն դա, լոկ դա է եղել, ուրիշ ոչ մի խնդիր։ Անուն ազգանուններ։ Ցուցակ, ընտրողների ցուցակը։ Անուն ազգանունները։ Այո, պլյուս մինուս էր անում։ Աշկովս եմ տեսել, հենց նոր ստեղ կանգնած։ Հստակեցնենք, ուղղակի թիվը անձանց, թե քանի հոգի է ընտրել, պլյուս մինուս էին անում, թե չէ, ներողություն, անուն ազգանուններ էին գրված, դրանց առաջ էին պլյուս։ Թեմերը ինքը պլյուս մինուս էր անում։ Բայց ընտրողների ցուցակը ձեռքը ո՞նց իրավունք ունի, բա մեր ձեռքը ինչի ցուցակ չկա։ Բա ի՞նչ ա, ես եմ տեսել տպած ցուցակ ա։ Վստահված անձինք, եթե դուք չունեք, էդի չափանիշ չի։ Վստահված անձինք իրավունք ունեն, նշում են, քանի հոգի, ասենք, մտավ մի հոգի ընտրող, ինքը իր մոտ նշում է, այդ իր իրավունքն է։ Հարցը հստակեցրինք, ասաց անուն ազգանուն դրված է։ Անուն ազգանուն չի, ուղղակի իր Ցուցակի մեջ անուն ազգանունը արդեն գրած է։ Մի րոպե ասեմ, ես անձ Հասնել եք, ուրեմն սասնեք այդ բանը։ Ուրա, այդ վստահված անձին կարակ ասեք, ցույց տա, ուղղակի ինքը նշում է, ՔՊ-ի վստահված անձը։ Ինչ։ Մարիամ Կիրակոսյան, Հայրենիք դաշինք, կուսակցություն։ Ես հանձնաժողովի անդամ եմ։ Ես տեսել եմ ինքը ինչ է անում, ինքը ուղղակի նշում է, ֆիքսում է, քանի մարդ ան մտել։ Ես անկուսակցական եմ ասեմ, որ չասեն մեկին պաշտպան, ընտրատարածքայինի կողմից եմ։ Բայց այդ մարդը խախտում չի արել։ Վստահված անձ իրավունք ունի իր մոտ թուղթ ունենա, նշի, քանի մարդ մտավ, ու ինքը թիվը ֆիքսում է։ Զանգում տեղեկացնում է, խոսքի 38 հոգի են, 40։ Էդի խախտում Եթե չի իրա համարվում։ ձեռքը, ասենք, գրած ցուցակը կա, այդքան չի։ Ցուցակ չի։ Ես ձեռքը Ուղղակի ցուցակ եմ ֆիքսում տեսել, է ո՞նց եք X-երով։ ասում, չի։ Ասում եք, չէ, Համարները։ Հեսա ինքը Անուն ազգանունը ո՞նց ա դա, ո՞նց Անուն կարող է։ ազգանուն չի դա։ Ձեր մի րոպե կներեք։ Չէ, դա չի, դա չի, այ դա, էս ա։ Հիմա ի՞նչ ասեմ։ 56 ընտրող ունենք։ Ակտիվությունը, բնակիչների ակտիվությունը։ Եթե ես նստած էի, չէի ուզում հարցնեի, ակտիվությունն ա գրանցվում։ Այո, եթե օրենքը չեք իմանում, կարող եք կարդալ, իմանալ։ Դա արվում է օրենքի սահմանում, որը յուրաքանչյուր վստահված անձ իրավունք ունի վերցնի, նշում կատարի։ Եթե չունի, կարող է վերցնի, որպեսզի անընդհատ չհարցնի։ Այո, այո։ Գրությունը իմ նշումներն ա, ինչ ա կատարվում։ Իսկ դա իմ խնդիրն ա, ես իրավունք չունեմ բացատրելու։ Քաղաքացիական պայմանագիր։ Էլ ոչինչ չեմ խոսում։ Գնացեք, թողեք, թույլ տվեք, ժողովուրդը հանգիստ գա իր ընտրությունը կատարի։ Մի խոչընդոտեք։ Դուք խոչընդոտում եք։ Հա, բայց նոր ես հարցրեցի, ասեցի դուք պիտի մոտիկանաք։